Արթուր Խաչատրյան Սիրան Ղալեչյան երկու հարց ունեմ Առաջինը երեկվա կառավարության ներկայացուցիչ հետ պոլեմիկայի շարունակությունը Կա արդյոք կառավարությունը կամ որթեգել է կառավարությունը որևէ ունիվերսալ մոտեցում թե տուգանքները ինչքանով ավելացնենք Հիմա ձեր մոտ 3 անգամ էր 50-ից 150 25-ից 75 եւ այլն Հան Մարտիրոսյանը մի անգամից փաթեթ օրենքի նախագիծ էր վերել, որտեղ 10 անգամ էր մեծացնում, եւ խնդրեցի բացատրել ինչու 10 անգամ, ասեց իսկ ինչու ոչ։ Լավ, հարց առաջին, կա արդյոք որևէ չափորոշիչ, որևէ ուղեցույց, թե ինչի, թե տրամադրությունից է կախված, եղանակից, խնդրեմ հիմ բացատրեք։ Երկրորդը, հաճախ մենք տեսնենք, որ շինարարությունը իրականացվում, մասնավոր կամ մեծ շենքի կամ սեփական տան Եվ շինարարությունը իրականացնելու համար փողոցի մի մասը զավթվում է։ Ձեր ներկայացած փաթեթը արդյոք այս դեպքերի դեմ որոշակի միջոցներ ձեռնարկում է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, անդրադառնամ նախ չափորոշիչների սահմանման հարցին, երեկ ես մասնակցում էի, լսեցի նաև ձեր դիտարկումները, մեր դեպքով, մեր առաջարկության փաթեթի հիմքում որոշակի փորձել են գնահատել իրավախախտման իրոք հանրային վտանգավորության աստիճանը իրականում այնպես իրավախախտումները որոնք ճանապարհներում անվտանգության առզագերթության առումով ռիսկեր են ձևավորում իրենք շատ ավելի մեծ ազդեցության շրջանակ ունեն սակայն մենք հաշվի ենք առել որ պատասխանության շատ բարձրացման միևնույն ամբողջությամբ չես կարող ներազել եւ համալիր միջոցառումներ է պետք իրականացնել բացի այդ ուսումնասիրել ենք միջազգային փորձը նույնիսկ հարևան Վրաստան երկրում մենք համեմատել ենք իրարվող պատասխանության չափը եւ նշեմ որ մեր առաջարկության պատասխանության չափը օրինակ շատ համահունչ էր իրենց արդեն իսկ իրարվող պատասխանության չափերին միջդեռ Եվրոպայում եւ Ամերիկայում Միացյալ Նահանգներում թեկուզ Կանադայում դրանք անհամեմատ ավելի բարձր եւ խիստ են որովհետեւ այսօր միջազգային հանրությունը գլոբալ օրակարգ ունի ճանապարհային անվտանգության դեմ եւ Տիկին Ղալեչյան ես ձեզ խնդրում եմ էկրանի վրա ժամացույցը կա խնդրում եմ հետեւեք որպեսզի ես ստիպված չլինեմ ձեզ ընդհատել թույլ տանք падգամավոր արձագանքի հետո Դուք կարող եք շարունակել։ Իրականում արձագանք ունեի, բայց քանի որ երկրորդ հարցից չպատասխանեցիք։ Երկրորդ հարցի մասով թույլ կտաք, պարոն նախագահ, շատ կարճ։ Խնդրեմ։ Ուրեմն իրականացող ճանապարհաշինական աշխատանքների ընթացքում անվտանգության առաջինը Շենքը կարծում Ես դա պատասխանում եմ, որ շինարարության ընթացքում նախագծով պետք է առաջացնեն անվտանգության, արդեն շինհրապարակի անվտանգության պահանջները, որոնց նկատմամբ հսկողություն արվում, իսկ եթե դա ճանապարհին հարակից է կամ հենց ճանապարհում է, կա այն նորմերը, որոնք պետք է պահպանվեն, այդ թվում երթևեկության համապատասխան լուծումների տրմամբ, նշանների փոփոխություններ, անվտանգության լրացուցիչ միջոցառումները, որոնք այս նախագծի կարգավորման տիրույթից դուրս են։